Shkeh me kenanesh, u cun iPhone jev akcija i orva me këpëtujta në ver bolorin a gjarabetic. Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV ուղիղ եթերում, տաղավարում հյուրն կալել ենք ազգային ժողովի Միքայել խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանին, բարև ձեզ. Բարև ձեզ. Շնորհակալ եմ հրավերնությունների համար. Ես էլ եմ շնորհակալ. Տիկին Բադալյան, նախանշված էր, որ պետք է փետրվարի 6-ին տեղի ունենար ազգային ժողովի արտահերթ նիստ, հետո իմացանք, որ այդ նիստը չի լինելու, ազգային ժողովի ղեկավարն էր ասել, որ նման որոշում անվավեր է դարձել, ժողովը, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը, հանրաքվեի մասին օրենքը և սահմանադրական դատարանի օրենքը պետք է որոշակի փոփոխությունների և լրացումների ենթարկվեր, դա ազգային ժողովի պատգամավոր Վահագն Հովակիմյանի նախաձեռնությունն էր, բայց այստեղ մարդիկ սկսեցին հարց տալ, քաղաքական գործիչները սկսեցին հարց բարձրացնել, ինչու եք այսքան արագացված կարգով փորձում որոշակի փոփոխություններ բերել այս ամենակարևոր, այսպես ասած, նախագծերի մեջ? Արագացված կարգով երևի, հա, բանալի բառը, սա է հատկապես այն կետը, որի վրա արժե անդրադառնալ, շատ հետաքրքիր է հետևել ընդհանուր առմամբ թե մեր քննադատների, թե հասարակության կարծիքներին, մեղադրանքներին շատ դեպքերում, արդեն անցել է բավականաչափ ժամանակ, և հիմնականում մինչև հիմա մեզ մեղադրում էին, թե ինչու դեռևս այս կամ այն հարցը չի լուծվել, մասնավորապես եթե մենք խոսում ենք սահմանադրական դատարանի ճգնաժամի մասին, դրա շուրջ ստեղծված ամբողջ մթնոլորտի մասին, ապա անընդհատ այդ մեղադրանքները, որ ինչու չի լուծվում, եթե կարողանայիք մինչև հիմա կլուծեիք, ու հիմա հետաքրքիր է, որ արագացված կարգով արտահայտությունն է փաստորեն ի հայտ գալիս, սա շատ հարաբերական է, արդյոք արագացված է, թե ուշացած, նախ եւ առաջ պետք է կողմնորոշվել այդ հարցում։ Իսկ ինչ վերաբերում է մեզ, ապա մենք բնականոն ընթացքով շարժվում ենք առաջ, այսինքն որևիցե բան հրատապ չի արվում, այսինքն մեզ համար հրավիրում դա կարող էր լինել Քարոյայի ժամանակ։ Կարող էր թե չէր կարող, սա սահմանում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, եթե հարցը դեռևս ներառված չէր մեր օրակարգում, ապա հարցին այս պահին անդրադառնալու համար բնականաբար պիտի հրավիրվեր արտահերթ նիստ։ Զուտ տեխնիկական եմ համարում այս խնդիրները, այստեղ արագացվածի ոչինչ չկա, Վահագն Հովակիմյանի այս օրենքը քննարկվում է շատ-շատ երկար ժամանակ, եւ ոչ միայն այս բազմաթիվ հարցեր քննարկվում են երկարատև ընթացքի, այսպես դիտանկյունից եթե մենք նայենք, ու որևիցե բան հրատապ հենց այս պահին չի առաջացել, սա ես ձեզ վստահեցնում եմ, տեխնիկական խնդիրներ են, որոնք ընթացքում անպայման կլուծվեն։ Որպեսի պարզլինի, թե ինչի մասին է խոսքը, ես շատ կարճ ներկայացնեմ այդ փոփոխությունների, այսպես ասած, հիմքը, դրանցով նախատեսում եմ, որ առաջիկայում սպասվելիք սահմանադրական փոփոխությունների նախագիծը, եթե չստանա սահմանադրական դատարանի հավանությունը, միևնույն է, հանրաքվեի կդրվի արդեն ազգային ժողովի որոշմամբ, ճիշտ եմ ես մեկնաբանում, և դրա հետ մեկտեղ նաև պատգամավորների ընդհանուր թվի ձայների 2/3-ով, այսինքն մեծամասնությամբ ձայները արդեն իսկ բավարար են, որ այս օրենքի փոփոխությունները իրականացվեն, և նաև նախատեսվում է, որ ազգային ժողովի կողմից ընդունված սահմանադրական փոփոխությունների փաթեթը նախագահի փոխարեն կարող է ստորագրել կամ պետք է ստորագրի ազգային ժողովի նախագահը։ Նայեք, սա նախագիծ է, այնտեղ կան շատ այլ կետեր, բնականաբար դուք ամբողջությամբ չեք ներկայացնում, և այդ ամենը մանրամասն պիտի քննարկվի ազգային ժողովում, և բնականաբար այդ քննարկմանը իրենց կարծիքը նաև կասի ընդդիմությունը, հաշվի առնելով բազմաթիվ կատարել, որ նման արագացված կարգով չի կարելի փոփոխություններ առաջարկել։ Գիտեք, ով է որոշում կարելի է, թե չի կարելի, ես մի քիչ այս հարցը կվիճարկեմ, որովհետև մենք բոլորս այսպես տեղից վեր ենք կենում և գնահատականներ ենք տալիս, թե անձնավորված, թե պատգամավորներին, իշխանության ներկայացուցիչներին, նրանց կատարած քայլերին գնահատական ենք տալիս, բայց մենք կարող ենք ունենալ մեր կարծիքը, բնականաբար, որից մեկը չի արգելում գնահատական տալ, բայց շատ կարևոր է, որ ամեն ինչ լինի օրենքի շրջանակներում և սահմաններում, այսինքն Էդմոն Մարուկյանը ասում է, որ չի կարելի, իսկ օրենքն ինչ է ասում, կարելի է, թե չի կարելի, հետևաբար ինձ համար շատ ավելի կարևոր է մեր օրենսգրքերում զետեղված կոնկրետ կարգ և կանոնը, եթե դրա շրջանակներում ինչ-որ բան թույլատրելի է, ապա կարելի է անել, եթե թույլատրելի չէ, ապա այդ չի կարելի, մենք կարող ենք այդ դիտանկյունից քննարկել։ Իմ Բադալյան,
քաղաքական իշխող մեծամասնությունը մտավախություն ունի, որ սահմանադրական դատարանը կարող է հավանության չարժանացնել այն փոփոխությունները սահմանադրական որոնք, որ առաջարկվելու առաջարկում եք եւ կարճ եւ կոնկրետ շատ կարճ եւ կոնկրետ կարող եմ այս հարցին պատասխանել իշխող մեծամասնությունը որևիցե մտավախություն չունի որևիցե հարցում իշխող մեծամասնությունը ունի իր արժեվ դրված խնդիր եւ այդ խնդիրը լուծելու է այսպես թե այնպես վաղ թե ուշ իշխող մեծամասնությունը այս ընթացքում էլ տվել է բազմաթիվ հնարավորություններ համագործակցելու ավելի փափուկ, այսպես ավելի անցավ ճանապարհով խնդիրները լուծելու եւ որևիցե մեկը մեզ չի կարող մեղադրել, որ մենք չենք տվել ճիշտ հակառակն է կատարվել։ Հա, ամեն անգամ մեզ մեղադրել են, որ ինչու այսպես չպիտի լիներ, հեղափոխությունից հետո անմիջապես այս հարցերը պիտի լուծվեին, կտրուկ պիտի լուծվեին, թավիշը արդեն հոգնեցրել է բոլորին, բայց այնուամենայնիվ մենք շարունակում ենք հավատարիմ մնալ մեր սկզբունքներին եւ ամենա մեղմ եւ ամենա երկու կողմերին էլ օգտակար, այսպես տարբերակներով եւ ճանապարհներով փորձում ենք հարցը լուծել, բայց դա բնավ չի նշանակում, որ մենք չունենք հարցի լուծման բոլոր հնարավոր տարբերակները եւ ի վերջո եթե մեր արժեվ դրված է խնդիրը լուծել սահմանադրական դատարանի ճգնաժամը, մենք այդ ճգնաժամը անպայման կլուծենք։ Այս դեպքում կհամագործակցեն մեզ հետ թե սահմանադրական դատավորների, դատավորները, անդամները, սա էլ անընդհատ է քննարկվող թեման, ընդդիմությունը կհամագործակցի, ի վերջո ամեն ինչ կլինի այնպես, ինչպես որ օգուտ է բերելու ժողովրդին։ Իրավաբանները որոշ արդեն իսկ ահազանգում են, որ եթե նման փոփոխություններ ընդունվեն ազգային ժողովում, սա սահմանափակելու է սահմանադրական դատարանի եւ նախագահի լիազորությունները, վերջինիս դեպքում արդեն իսկ սահմանափակված լիազորությունների մասին է խոսքը։ Ինչու է նման նախաձեռնություն առաջ քաշվում, այսինքն ինչու է փորձում ամեն ինչ տանել միանձնյա ազգային ժողովի կառավարման տիրույթի, վերջո դուք հանրաքվեն կարող եք փաթեթը դնել հանրաքվեի, եթե ընդունվի փոփոխությունը առանց նախագահի համաձայնության, ազգային ժողովը կարող է ազգային ժողովի ղեկավարը կարող է ստորագրել այդ փաթեթը ու դրվել հանրաքվեի։ Այսպես ստացվում է, որ նախագահի լիազորություններն են կրճատվում եւ փոփոխությունները նաեւ չեն անցնում սահմանադրական դատարանի։ Չեմ, եւ ես կարծում եմ, որ ես ամենը քննարկվելի չէ, քննարկվելի, կքննարկվի նաեւ առաջիկայում եւ թե հանրությունը եւ թե բոլորը շատ ավելի մարագրկիտ եւ ավելի մասնագիտական քննարկման արդյունքում կգան իրենց եզրահանգումներին եւ ի վերջո ազգային ժողովը չի պատրաստվում այսպես բռնատիրական, հա, բռնատիրական կարգեր հաստատել երկրում, սա իհարկե պարլամենտական երկիր է, մենք դա բոլորս ենք հասկանում եւ այս առումով իհարկե ազգային ժողովը դերևս պիտի համապատասխանեցվի ամբողջությամբ եւ օրենսդրական մի շարք խնդիրներ պիտի լուծվեն, պիտի նորացվեն, թարմացվեն, այդ անցումային փուլը պիտի շատ նորմալ մենք հաղթահարենք, բայց սա բնավ չի նշանակում, որ միանձնյա կառավարմանը անցնելու ազգային ժողովը, այս նպատակը ես ձեզ վստահեցնում եմ, որ ազգային ժողովը չունի։ Իսկ մնացած այն խնդիրները, որոնք որ անհանգստացնում են ձեզ այս պահին, նաև որոշ իրավաբանների, որոնք այս մասին բարձրաձայնել են, սրանց պատասխանները նրանք հաստատ կստանան, հուսով ենք, որ ամսի 6-ին կստանան, հա, արտահերթնիստի ընթացքում, որտեղ միայն այդ հարցներ քննարկվելու եւ բնականաբար շատ մարակրկիտ կքննարկվեր, հավանաբար էլի կքննարկվի եւ համապատասխան ժամանակահատված կհատկացվի, որպեսզի ոչ մի բաց չմնա որևիցե մեկի համար, եւ ավելի մասնագիտորեն ձեզ կբացատրեն իհարկե մեր թե խմբակցության եւ թե մեզ այդ համագործակցող այն բոլոր մարդիկ, ովքեր հրաշալի տիրապետում են այս թեմային։ Միայն թե ուզում եի ասել, որ ազգային ժողովը համենայն դեպս ազգային ժողովը չէ, իշխող խմբակցությունը, ինչպես նաեւ իշխող քաղաքական թիմը երբևիցե առանց ժողովրդի համաձայնության եւ ժողովրդի հետ կոնսենսուսի որևիցե քայլի չի գնա դեմ ժողովրդին, այսինքն եթե հիմա ինչ-որ մի հարց անհանգստացնում է հասարակությանը, հանրությանը, ապա այդ ամենը պիտի քննարկվի եւ ի վերջո մենք պիտի գանք որոշակի եզրակացությունների, բայց կարծում եմ, որ այսպես շատ շակերտներ չբացելով եւ թողնելով, որպեսի լավ քննարկում լինի եւ մասնագետներից առաջին ձեռքերից լսեն այս օրինագծին վերաբերող բոլոր դրույթները, ուզում եմ ասել, որ մտավախեցնող կասկածներ ծնող առանձնապես այնքան շատ բաներ չկան, ինչի մասին արդեն նախնական սկսել են խոսել, այսինքն օրենքից դուրս որևիցե քայլ ընդեղ չի ձեռնարկվում։
Տիկին Բադալյան, տեսեք, նշեցիք, որ ժողովրդի կամքին հակառակ ոչինչ չի անելու իշխող քաղաքական մեծամասնությունը, տեսեք, նույն ժողովուրդը ձեզ տվել է մանդատ հարցերը լուծելու համար, բայց նաև ձեզ համար գաղտնիք չէ, որ շատ դեպքերում մարդիկ կարող են այսպիսի պնդում առաջ բերել, լուծեք ինչպես դուք ցանկանում եք, բայց հարկավոր է ամեն ինչ անել օրենքի սահմաններում, թեկուզ եթե հասարակության ինչ-որ շերտի հարցնեք, որ ասեք, այ պետք է Հրաչ Թոմասյանը հեռանա թե ոչ, միգուցե բոլորն ասեն հեռացեք նրան եւ վերջ։ Բայց արդյոք բոլոր ճանապարհներն են օրինական, այնինչ դուք այս ընթացքում փորձում եք անել սահմանադրական դատանի, ինչպես դուք եք ասում, ճգնաժամը լուծելու համար։ Իսկ կարող եք դուք ինձ որևիցե բան փաստ վերել, որ հակա օրինական խորհրդանական վեհաժողովը արդեն իսկ հայտարարություն էր տարածել եւ մտահոգություն էր հայտնել վարչապետի Գրասնյակի եւ սահմանադրական դատարանի միջեւ եղած լարվածության կապակցությամբ։ Ես կարծում եմ, որ այս մտահոգությունը եւս շատ միանշանակ չի մեկնաբանվել եւ հենց այս պահին էլ շատ լուրջ արձարծվում է, եթե չեմ սխալվում, սոցիալական ցանցերում, տարբեր լրատվական դաշտերի եթերներում եւ հրապարակումներում եւ այնտեղ մեր խորհրդարանական դիվանագիտության ներկայացուցիչները, մեր պատգամավորները եւս մեկնաբանում են, եւ երբ որ ես լսում եմ նրանց մեկնաբանությունը, ապա ինձ մոտ այդ մտահոգությունը չի առաջանում։ Այսինքն, գիտեք, մենք եկել ենք, հասել ենք մի կետի, որտեղ ցանկացած բան մեկնաբանվում է լրիվ ծայրահեղ ուղություններով, այսինքն մենք չենք կարողանում բերել, նույնիսկ եթե ինչ-որ բան փաստ է, և մեկնաբանման առանձնապես կարիք չունի, սա փաստ է, նույնիսկ սա այնպես է մեկնաբանվում, որ անընդհատ մոլորության մեջ է գցում, թե հասարակության տարբեր շերտերի մեծ թե առիթներ է տալիս նաև դիմախոսներին դրա վրա ստեղծագործելու և ավելի ուրճացնելու այդ թեման։ Ես կարծում եմ, որ Եվրախորհրդարանը եւս բազմիցս քննարկելով իշխող կուսակցության քայլերը, տվել է դրական գնահատական և շատ ողջունել է նաև այն քայլերը, որոնք չեն ողջունվել նույնիսկ ընդդիմության կողմից, հա, սահմանադրական դատարանի դատավորների թոշակի այդ հարցը, որը հասարակության կողմից եւս չհասկացվեց, բայց ողջունել էին այդ քայլը։ Եվ բազմաթիվ ենք ասել էին, որ խնդիր են տեսնում պարտադիր կատարման դեպքում, եթե դա կամավոր է, որևիցե այդ դեպքում խնդիր չի տեսնում։ Սա քննարկվել է բազմիցս, եւ եթե պարտադիր էր, ապա այս դեպքում, այսինքն ինչ որ պարտադրող բան եք դուք էստեղ տեսնում, բայց ինչի բոլորը չեն գնացել արդեն թոշակի։ Մի քիչ ծայրահեղացվում են հարցերը, եւ ես կարծում եմ, որ վերանալով այս կոնկրետ թեմաներից, ընդհանրացնելով իրավիճակը, ծայրահեղացնել բոլոր հարցերի շատ վտանգավոր է, որովհետև ի վերջո մենք չենք կարողանում առաջ շարժվել, որովհետև ծայրահեղացվում են, ուրճացվում են բոլոր հարցերը, դրանք օբյեկտիվ չեն քննադատվում, չեն քննարկվում, բազմաթիվ խնդիրներ կան, եւ չի կարող որևիցե մեկը անսխալական լինել իշխող թիմը եւս, բազմաթիվ խնդիրներ կան, որոնք առողջ քննադատության կարիք ունեն, հավատացեք, բայց այս ընդհանուր ուրճացված, ընդհանուր այս լարված սրված մթնոլորտում դրանք ուշադրությունից ընդհանրապես վրիպում են։ Ինձ օրինակ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ թե որպես իշխող թիմի ներկայացուցիչ, ավելի շատ անհանգստացնում է դա, որովհետև եթե այս պահին անընդհատ բազմիցս նշել եմ այս մասին, լրատվական դաշտի հետ լիներ համագործակցություն այն առումով, որ լրագրողները, որոնք շատ լուրջ պատասխանատվություն ունեն, հա, հասարակության առաջ վերհանելու բոլոր խնդիրները եւ թերությունները եւ դրանք օբյեկտիվ ներկայացնելու հասարակությանը, այս դեպքում ստացվում է, որ ընկնելով տարբեր սկանդալների հետևից, տարբեր մեկնաբանությունների հետևից, մենք բաց ենք թողնում հենց այդ հատվածը։ Մենք չենք տեսնում քննադատություններ արված սխալ քայլերի, որոնք այս պահին գուցե շատ մաներ են թվում, բայց կարող են դրանք հետևանքներ նաև ունենալ հետո։ Այ ես շատ կուզենայի, որպեսզի ի վերջո մենք գայինք, հասնեինք հենց այդ կետին, այդ համագործակցությունը, նկատի ունեմ, որ համագործակցություն, այսինքն իշխանության համար միայն լավ բաներ է պետք ասել, լավ բաներ է պետք գրել, խավլիցի, բնավ դրա մասին չեմ խոսում, այլ մարդիկ զբաղվելով իրենց գործով կարող են ինչ-որ բան չնկատել, կարող են ինչ-որ սխալ անել, որը ինձ թվա, որ ճիշտ է, լավ նպատակներով վարվի, բայց այդ լավ նպատակներով վարված ունենա նաև թերություններ։ Այստեղ ընդհանուր առմամբ լրագրողները եւ ընդդիմախոսները պիտի այդպիսի կետերի վրա կենտրոնանան, բայց օրակարգում ես այսօր տեսնում եմ ընդամենը մեկ հարց եւ ընդդիմության, եւ արտախորհրդարանական ընդդիմության, եւ ընդհանուր առմամբ ստեղծված քաոսում, որ օրակարգում միայն մեկ հարց կա՝ սեվացնել իշխանությանը, իշխանության ներկայացուցիչներին, եւ տապալել, այսպես ասած,
այն հաջողությունները, որ եղան եւ դրանք իրենց հետեւից կբերեին բարորություն բոլորին, ցավում եմ, որ այդ տպավորությունն է ինձ մոտ ամեն դեպքում, որովհետեւ եթե օրակարգում ավելանան եւս մի քանի հարցեր եւ կարեւոր խնդիրներ, կարծում եմ այս դեպքում շատ ավելի արդյունավետ կլինի համապատասխան։ Բադալի իշխանությունը իր մեղքի բաժինը չունի այս հարցում, կոնկրետ օրակարգերը, եթե մեկն են ամենը, չեք կարծում, որ նաև իշխանությունը պետք է որոշակի օրակարգ ձևավորի, երբ օրինակ քննադատներն ասում են, ինչու վարչապետը մեկ գրիչի պատմությունը պետք է բերի եւ նույն լրագրողները կամ լրատվամիջոցները պետք է անդրադառնան կոնկրետ այդ հարցին, եթե կան շատ ավելի լուրջ հարցեր։ Չեք կարծում, որ նաև իշխանությունը որոշ դեպքերում մեկնաբանություններով կամ իրենց հայտարարություններով է ստեղծում նույն թե կուզ այդ կեղծ օրակարգերը, ինչպես ընդդիմությունն է ասում, շեղելու հանրության ուշադրությունը շատ ավելի կարևոր։ Ես կարծում եմ, որ շեղելու հատկապես այդ մասին շատ է խոսվել, շեղելու շատ է խոսել այդ մասին, ու անընդհատ բոլոր ցանկացած թեմա, որ բարձրացվում է, միևնույն է, կա այդ մեկնաբանությունը, որ իշխանությունը այս թեման բարձրացրեց, որպեսզի ուշադրությունը շեղի շատ ավելի կարևոր հարցերից։ Ես նման մտադրություն չեմ նկատել, անկեղծ ասեմ, երբևիցե, բայց միևնույն ժամանակ, իսկ ինչու եք շեղվում այդ դեպքում, ինչու եք շեղվում, եթե օրակարգ առաջարկեք, մենք օրակարգ առաջարկում ենք, այնպիսի օրակարգ, որ բոլորի համար հասկանալի լինի, որ այսօր Հայաստանի համար թիվ 1 օրակարգը դա է, այլ ոչ թե օրինակ, թե ով ում կծնեց կամ ով ում չի սիրում, ով էր ժամանակին ընկեր, հետո դավաճանեց եւ ով էր հեղափոխական, ով էր հեղափոխական առաջարկել։ Հատկապես ես կարծում եմ, արդեն ժամանակը անցել է եւ հեղափոխական ու հակահեղափոխական այս տերմիններից պիտի սկսել դուրս գալ, վաղուց արդեն պիտի սկսել դուրս գալ եւ պետք է ձեռնամուխ լինել երկիրը բարեկարգելու, որովհետեւ մեծ պոտենցիալ ունի ամեն դեպքում մեր երկիրը եւ այդ պոտենցիալը վատնել ուղղակի այսպիսի միջանձնյա հարաբերություններ բարձելու վրա, այդ ամբողջ էներգիան եւ ռեսուրսը դրա վրա հանցագործություն ուղակի ժամանակն է, որպեսի նորմալ համագործակցություն լինի, քննադատությունները լինեն շատ նորմալ, ոչ թե անձնավորված, այլ կոնկրետ գործողությունների հետ կապված քննադատություններ անպայման լինեն, հասարակությունն էլ էստեղ իր դեր ունի, լրագրողները ունեն, եւ այո, չեմ փորձի հակաճառել ձեզ, այո, իշխանությունն էլ ունի, բոլորս ունենք խնդիրներ, բոլորս, բայց այդ խնդիրները մենք միասին պիտի փորձենք հաղթահարել, մեկս մյուսին հուշելով, որովհետև ի վերջո այստեղ մենք թշնամիներ չենք իրար հետ հակամարտող, մենք մեկ ազգ ենք, մեկ պետություն ենք եւ մի ժողովուրդ ենք, եւ այստեղ կարող են շատ տարաձայնություններ լինել, տարակարծություններ լինել, բայց այդ ամենը կարելի է բերել կառուցողական քննարկումների հողի վրա։ Հասկացան այդ դեպքում ինչու՞ մեզ որակեցիք ծև եւ ինչու այնպես արեցիք, որ մարդիկ սկսեն նախկիններին շատ վատ վերաբերվել։ Ես կարծում եմ, որ այդ հարցերը կտրվեն, այդ հարցերի պատասխաններն էլ կտրվեն, եւ դրանք անընդհատ կարմիր թելով անցնում են այս ամբողջ ընթացքում, հա, դուք ինչու էսպես արեցիք, դրա համար ես ասում եմ, հիմա ժամանակն է գոնե անցնելու մեկ քայլ առաջ, անընդհատ եթե մենք շարունակենք նույն տեղում դոփել, բնականաբար քաղաքական յուրաքանչյուր թիմ ունի իր մոտեցումները, եւ եթե ժողովուրդը իր քվեն տվել է այդ քաղաքական թիմին, հետեւաբար համաձայն է նրա կատարած գործողությունների հետ, երբ որ հանրապետականները խոսում են եւ այսպես հանկարծ խեղճացած դիրքերից սկսում են խոսել, ես դες առաջարկում եմ անընդհատ մտնել եւ հետեւել հանրապետական կուսակցության ներկայացուցիչների գրառումներին, եւ այդտեղից կհասկանաք սև եւ սպիտակ որակումներում կողմից են գալիս։ Երկրորդը եւ մեր խորհրդարանական ու արտախորհրդարանական ընդդիմությունը եւս ինչ որ բան ճիշտ չի հասկացել, այսինքն անընդհատ փորձում են բոլորը վիրավորել, բայց նեղանում են, երբ որ դու իրենց պատասխանում ես։ Այ այստեղ է պետք անպայման, եւ ես էլ անընդհատ ուզում եմ հասարակության ուշադրությունը բևեռել հենց այդ կետի վրա, որ նայեք ուշադիր եւ տեսեք, ով է խնդիրը սկսում, ով է պրոբլեմը ստեղծում, իշխանական թիմի որևից է ներկայացուցիչ քնից չի արթնանում եւ վիրավորում ինչ որ մեկին, ինչը որ չես կարող ասել հակառակ կողմից, բայց միևնույն ժամանակ, եթե դու պատասխանում ես, դա դառնում է բավականին լուրջ հարց, մինչեւ միջազգային ատյաններ դա բարձրաձայնվում է, մարդու իրավունքների պաշտպանը միանգամից արձագանքում է, այսինքն հասկանանք ինչ է պետք անել, պետք է ընդհանրապես չարձագանքել եւ թույլ տալ, որպեսի անընդհատ
քեզ վիրավորեն, անձնապես վիրավորեն, քեզ անընդհատ զերպարտեն ինչ-որ բաներում, մեղքեր վերագրեն, որոնք դու չես գործել, սխալներ վերագրեն, որոնք դու չես արել, եւ դու լռես, որպեսզի ստացվի, որ իրենք ճիշտ են, թե պատասխանես, այդ ժամանակ էլ զոհի կեցվածք ընդունելով մարդիկ սկսեն պայքարել։ Ինչ-որ քաոս է սկսվել, հասկանում եք, ես իմաստով սևեր եւ սպիտակների բաժանելը մի հատ պիտի այս պահից սկսենք ուշադիր հետևել, տեսնել, երբ որ մենք ռետինը վերցնում ենք եւ սկսում ենք ջնջել, հա, այդ վառ գույներն ու ընդգծված սահմանները, ովքեր են այդ սահմանները եւ ինչ մեթոդներով են այդ սահմանները կրկին սկսում գծել, եւ անջրպետը հենց այդտեղից է առաջանում։ Այսինքն փորձեք երբևիցե չվիրավորեք որևիցե մեկին, հատկապես անձամբ, տեսեք նա ձեզ երբևիցե կվիրավորի թե ոչ, իհարկե ոչ։ Տիկին Բադալյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները բավականին սուր են ընկալվել այն մասով, որ Հրաչ Թոմասյանը օկուպացրել է սահմանադրական դատարանը, որ նա կեղծիքներով է ընտրվել, նրա իրավաբաններն ասում են, վարչապետը ի պաշտոն է իրավունք ունի նման գնահատականներ հնչեցնելու եւ պնդումներ անելու, որովհետեւ դա կդիտվի որպես ճնշում, թե գուսանողակի ճնշում քննիչների, հետագայում նաև դատարանների վրա, եւ մյուս կողմն էլ ասում է, ի վերջո վարչապետը ոչ դատավոր է, ոչ քննիչ է, որ պնդումով հանդես գա, ինքը Հրաչ Թոմասյանը վերջին դեպքով պայմանավորված ասում էր, որ իրեն զրպարտում են, թե նա ասում էր նաև, որ թշնամներ չունի այս երկրում, երկրի ներսում, բայց ի՞նչ է կարծում, ճիշտ է արդյոք, որ վարչապետը իր Facebook-յան էջում կամ տարբեր ուղիղ հեռարձակումների ժամանակ կամ ասուլիսի ժամանակ հայտարարում է, որ սահմանադրական դատարանի նախագահը կասկածներով է ընտրվել կամ որոշակի կասկածներ կան նրա ընտրության արդյունքում։ Իսկ երբևիցե մտածել եք այն մասին, որ վարչապետը կարգը դեռ ապացուցված չէ, հնարավոր է, բայց ապացուցված չէ։ Հետևաբար ես ավելի հակված եմ մտածելու, որ վարչապետը լինելով իհարկե էմոցիոնալ եւ որթեգրելով ժողովրդի հետ լիարժեք անկեղծ լինելու քաղաքականությունը, սա աննախադեպ է, եթե նկատել եք, որևիցե մեկ, որևիցե բարձրաստիճան պաշտոնյա, հատկապես երկրի ղեկավար այսչափ անկեղծ չի եղել, անկեղծությունը նաև ենթադրում է երբեմն էմոցիոնալություն, հիմնականում ոչ թե երբեմն, ենթադրում է էմոցիոնալություն, այսինքն այնտեղ կարող է մենք պիտի ընտրենք, վարչապետը նախ եւ առաջ քաղաքական գործիչ է, այդպես է թե չէ, քաղաքական գործիչը յուրաքանչյուր քաղաքական գործիչ ունի իր արտահայտչամիջոցները եւ նպատակներին հասնելու իր ուրույն եւ անհատական մոտեցումները։ Այստեղ եթե մեզ համար շատ կարեւոր է վարչապետը ինչ բառ օգտագործեց եւ ինչ բառ չօգտագործեց, կներեք, բայց ես այս տեսանկյունից ավելի շատ հակված եմ գնահատելու արդյունքները, որին վարչապետը կարող է հասնել։ Նույն կերպով անընդհատ քննադատվել է վարչապետը, որևիցե մեկը երբեք առիթը բաց չի թողնում նրան քննադատելու, արտաքին տեսքից սկսած մինչև ձայնով, բառապաշարով, քայլվածքով, պահելաձևով, ամեն ինչը քննադատվում է, որ ուզում եմ նշել, որ չկա այդպիսի բան, որ վարչապետը ասի եւ դա չքննադատվի, սա այդպես է, չէ՞, այսինքն եթե վարչապետը դա չասեր, քննադատվելու էր չասելու համար, հետեւաբար վարչապետը ընտրել է ճիշտ ճանապարհը, իմ կարծիքով ճիշտ ճանապարհը, լինել մաքսիմալ անկեղծ բոլորի հետ, որովհետև եթե դու անկեղծ, այ այն ինչ որ դուք ասում եք, ի պաշտոն է վարչապետը պիտի զուսպ լինի, պիտի սա չասի, այս մյուսը չասի, դա արդեն անկեղծության մասին չի խոսքը, այսինքն վարչապետը չի ասի այն ինչ որ մտածում է, այս դեպքում պետք է ընդունել Հայաստանի Հանրապետության վարչապետին այնպիսին, ինչպիսին որ նա կա, և նա ստացել է բավականին լուրջ քվե, այսինքն ժողովուրդը այս պահին այդ անկեղծության կարիք ուներ, հետևաբար որպես քաղաքական գործիչ վարչապետը կարող է իրեն թույլ տալ իր որթեգրած քաղաքականության շրջանակներում, այսինքն անկեղծության շրջանակներում ժողովրդի հետ խոսել, և նա խոսում է չմիջնորդված, այո, քննադատում են նաև նրա լայվերը, բայց ես կարծում եմ, որ դա հաճելի է բոլորի համար, որովհետև առաջին ձեռքերից են նրանք լսում ինֆորմացիան, նրանք անընդհատ ուղիղ կապի մեջ են վարչապետի հետ, ինչու մենք դրական չենք որակում այս ամենը, իսկ ինչ վերաբերում է Հրաչ Թովմասյանին, օկուպացրել են ասամանադրական դատարանը թե ոչ, կեղծիքներով է ընտրվել թե ոչ, ես կարծում եմ, որ Հրաչ Թովմասյանի գործողությունները արդեն խոսում են այդ ամեն ինչի մասին, և սրանք մեկնաբանության կարիք չունեն, կեղծիքներով ընտրված լինելը, նայեք, սա ամբողջ հարցն այն է, որ մարդու
անմեղության կանխավայր։ Թույլ տվեք շարունակել, դրա համար եմ ասում, կեղծիքներով ընտրված, չընտրված լինելու հարցը, այս դեպքում արդեն սա համապատասխան մարմինները, սրա պատասխանը վստահ եղեք, որ ձեզ կտան, անպայման կտան, սա անպատասխան չի մնալու այս հարցը։ Ինչ վերաբերում է օկուպացրած լինելը, դիրքերը չզիջելը, Հրայր Թոմասյանը ճիշտ է, թե ճիշտ չէ, ես ընդհանրապես դեմ եմ որևիցե մեկին անձնավորված անդրադառնալուն, որովհետև ընդհանրապես գտնեմ, որ որևիցե մեկը իրավունք չունի անձնավորված, ինչ-որ մեկին վիրավորելու կամ բան, բայց վարչապետը ինքը ունի իրավունք նաև գնահատականներ տալու։ Այս դեպքում, երբ որ մենք անընդհատ պնդում ենք, որ սահմանադրական դատարանը չի կարող լինել քաղաքական կողմնորոշում ունեցող մարմին, ու կապ չունի դա անդիմությունն է, թե իշխանությունը, երբևիցե չի կարող նման բան լինել, որովհետև սահմանադրական դատարանը պիտի լինի անկախ, և մենք առաջին իսկ օրվանից գնում ենք դրան, հավատացեք, մեզ որպես իշխանություն ևս տեսականորեն բոլորը մտածում են, որ այո, ու փորձում են այնտեղ դավադրություններ գտնել, այնպիսի մարդ է նշանակում, որ իրենց մարդը լինի, ուզում են ազատվել, որպեսզի իրենց մարդ քավլիցի, մենք հավերժ չենք, մենք մի օր չենք լինելու, բայց սահմանադրական դատարանը հենց այնքան պիտի արդեն ամուր հիմքերի վրա կանգնած լինի և լինի բացարձակ ապաքաղաքական, որպեսի կարողանա ի վերջո բոլոր երկրում ծագած խնդիրները լուծել։ Այս դեպքում ես առաջարկում եմ, ոչ թե կպատասխանեմ ձեր հարցին, այլ առաջարկում եմ ուղղակի անընդհատ հետևել Հրայր Թովմասյանին և տեսնել, արդյոք նրա խոսքերն ու գործողությունները ապաքաղաքական են ամբողջությամբ, թե ոչ։ Այս դեպքում մենք կունենանք արդեն հարցի պատասխանը առանց որևիցե մեկի։ Կարծում եք, եթե Հրայր Թովմասյանը չլինի սահմանադրական դատարանում, կարույցը ինքնստինքյան կդառնա ապաքաղաքական, թե տեսնում եք, որ ամբողջ կազմը չի լինի։ Իհարկե, խնդիրը, սա էլ է շատ սխալ, երբ որ մենք դիտարկում ենք խնդիրը միայն Հրայր Թովմասյանի տեսանկյունից, և այստեղ էլի ուրճացվում է։ Էլի մենք եկանք հասանք այն, որ բոլոր խնդիրները չափազանց են ուրճացվում։ Սահմանադրական դատարանի միակ խնդիրը Հրայր Թովմասյանը չէ։ Սահմանադրական դատարանը ընդհանուր առմամբ շատ լուրջ փոփոխությունների կարիք ունի, շատ լուրջ փոփոխությունների, սկսած այն հասկանալի սահմանադրական դատարանի դատավոր թե անդամ, այս եզրույթներից սկսած մինչև ինչպես են նշանակվում դատավորները և որքան են նրանք շարունակում մնալ աշխատանքի ցմահ է, թե որոշակի ժամկետներով, ինձ սկզբունքով են նրանք իրականացնում իրենց վերապահված գործառույթները, ամեն ինչը այնտեղ վերանայման, լավ արդեն հիմնավորված ճիշտ ավանդույթները ամրապնդման և թերությունները լուրջ շտկման կարիք ունեն։ Դա կարող փոփոխություններով սահմանադրական։ Մենք այդ ամենը կարող ենք անել, և մենք այդ ամենը իհարկե կանենք, ու հաստատ հրաժեշտ տալուց, որպես քաղաքական թիմ, արդեն հաստատ մենք կհանձնենք այն սահմանադրական դատարանը երկրին և ժողովրդին, ոչ թե կհանձնենք որովհետև մենք ենք, դա այլ մեր օգնությամբ և օրենսդրական մի շարք փոփոխություններով, որ այլևս երբեք այսպես կամայական փոփոխությունների և կամայական որոշումներ ընդունելու հնարավորություն սահմանադրական դատարանը չունենա։ Ես ուզում եմ շեշտել, որ դրանից հնարավոր է տուժենք նաև մենք որպես քաղաքական թիմ շատ դեպքերում, հնարավոր է, որ եթե նախքին տրամաբանությամբ մենք գնանք և վերարտադրվելու այդ ցանկությունը անդադ լինի, բնականաբար այդ դեպքում դա իրականանալի էլ չի լինի, եթե սահմանադրական դատարանը ամբողջությամբ արդար գործունեություն, բայց դա մեզ չի անհանգստացնում, որովհետև մեր օրակարգում դրված չեն այդ խնդիրները, վերարտադրվելու հնարավորինս երկար իշխանության մնալու, մեր օրակարգում դրված է մեկ խնդիր, այսօր դնել այնպիսի հիմքեր, որպեսի այն օրը, երբ որ մենք չլինենք 100 տարի հետո, 200 տարի հետո, ժողովուրդը չունենա խնդիրներ, այսպես իր առջև չդնի այս մանր, մունր հարցերը, ոնց լուծենք, ես կողմը համաձայն, այն կողմը համաձայն չի, սկսի ավելի մեծ երազանքներ կյանքի կոչել։ Համենայն դեպս դա մեր նպատակն է, ցանկությունն է, և ի հեճուկս բոլոր խոսակցությունների ես մի վայրկյան չեմ կասկածում, որ մենք կարողանանք դա անել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ։ Զրուցակիցս ազգային ժողովի պատգամավոր Լուսինե Բադալյանն էր։ Կհանդիպենք։